Արցակ գրելու ցանկություն Պարույր Սևակը միշտ է ունեցել։ Դեռևս 1942 թվականին գրված մինամակում բանաստեղծը հայտնում է այդ մասին։ 1948-49 թվականներին արդեն որոշված էին վեպի թեման, հարազատ գյուղի կյանքը եւ վերնագիրը, Ամանեջ։ Հետագա տարիներին Սևակը որոշակի դաթարներով մշակում մաքրագրում է շուրջ 150 էջ։ Եվ ահա փոքրիկ այդ էջերը ու եւս մի քանի գլուխ Սևագրերից մեկտեղ էլ եւ ընթերցողի դատին է հանձնել բանաստեղծի թոռը՝ գրականագետ Սևակ Ղազարյանը։ Այստեղ ոչ թե սոսկական գյուղի նկարագրություն ենք տեսնում, այլ տեսնում ենք մարդուն, հերոսներին, կերպարներին, որոնք շատ մարդկային են, ունեն մարդկային հոգեբանություն, խնդիրներ, զանազան հարցեր եւ այլն, սիրային խնդիրներ ենք տեսնում, գերդաստանային վեճեր, կռիվներ եւ այլն, այսինքն գյուղը այստեղ երկրորդական պլանում է, առաջնային պլանում մարդն է եւ նրա հոգեբանությունը, եւ սա իհարկե վեպի գլխավոր գերուստական արժանինքն է։ Սա բանաստեղծի արձակ չէ, բանաստեղծական քնարական եւ ոչ էլ ասենք առանձին նովելային պատմություններից բաղկացած նյութ, այլ ամբողջական էպիկական շարադրանք, որը մեզ համար էլ գյուտ է եւ վերլուծության կարոտ ու արժանի երևույթ։ Ամանեջը ամանամեջ բառի հնչյունափոխված տարբերակն է։ Սևակի հարազատ գյուղի անունը չանախչի, թարգմանաբար նշանակում է ափսեի մեջ։ Բանաստեղծն իր վեպի համար ստեղծել է գյուղի անվան հայերեն տարբերակը։ Կյանքի վերջին տարիներին Պարույր Սևակը հաճախ էր լինում գյուղում, իր ձեռքով առանձնատուն է կառուցել, այգի տնկել։ Եվ եթե ողբերգականորեն չավարտվեր բանաստեղծի կյանքը, դերևս վերջնականապես կտեղափոխվեր գյուղ, որտեղ հնարավորություն կունենար ամբողջացնել եւ ավարտել վեպը։ Թեպետ մասնագետները նշում են, որ հակառակ սյուժետային գծի անավարտությունը վեպն ամբողջական է եւ գրավում է իր գեղարվեստական շնչով, բարի հումորով ու մարդասիրական ոգով։ Նշան Աբասյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։